Ողջույն հայրենակիցներ, հեքիաթի մարդիկ։ Այսօր զրուցելու ենք բարկության դևի մասին, սարսափելի մի ուժ, որը մեծագույն ավերածություններ կարող է գործել։ Արևելյան բազմաթիվ մտածողներ նշում են այդ դևի մասին, խոսում են դրա մասին, դրա գործած ավերածությունների մասին, և մարդու երեք հիմնական մղումներից մեկն են այն համարում. Իբն Միսկավայ խանունով արևելյան մեծ խոշոր մտածողը ասում է, որ մարդը երեք հիմնական բնույթներ ունի, երեք մղումներ, դրանցից մեկը ցանկությունն է, որի պայմանական ֆիզիկական օրգանը զարմանալիորեն անվանում է լյարդը, իդեպ այս մտածողը բժշկության ոլորտում բավականաչափ մեծ գիտելիքներ ունեցող մեկն է, հաջորդ մղող ուժը, շարժիչ ուժը անվանում է բարկությունը, որի ֆիզիկական օրգանը տեղակայում է սրտի մեջ, համարելով սիրտը, և երրորդը դա մարդու գիտակցվածությունն է, որի ֆիզիկական տեղակայումը մարդու ուղեղն է։ Բարկության մասին հայերենը փառահեղ հուշումներ է տալիս, և մենք պետք է դիտարկենք բարկությանը վերաբերվող կամ բարկության հոմանիշներ հանդիսացող բոլոր բառերը, երևույթը մի փոքր ավելի լավ հասկանալու և ճանաչելու համար։ Սկսենք հենց բարկություն բառից, բարկ արմատից է կազմված, որ նշանակում է կծու և նշանակում է թունդ, այսինքն կծու և թունդ մի բան է բարկության արմատը, ես ուզում եմ նշել, որ հիմա մնացած բոլոր հոմանիշ բառերի թվարկման ժամանակ ուշադրություն դարձնեք, սրանք բոլորը հիվանդություններ կամ թույներ են, իրենց բառի արմատը ծագումը, և հիմնականում սրտին վերաբերվող հիվանդություններ կամ թույներ։ Ահա ուրեմն բարկը հասկացանք, կծու կամ թունդ, հաջորդ բառը բորբոքվել բառն է, որի արմատը բորբն է, ձեզ շատ հայտնի թոքաբորբ բառի մեջ, թոքերի բորբ, այսինքն բորբոքում որոշակի հիվանդություն, սա նաև բորբոս բառից ձեզ ծանոթ բառը, նշանակում է քայքայված, ցանց դարձած, այսպես ասած, վնասված վիճակ, նորից մի թունավոր երևույթ, որը վերաբերվում է սրտին։ Հաջորդ բառը վրթովվելն է, որը զարմանալիորեն ստուգաբանում է վար դրդվել, ցած դրդվել, անկում ապրել։ Մյուս բառը զայրանալն է, որը հետաքրքրագույն մի ստուգաբանման է ենթարկվում։ Իհարկե ասում են, որ մի քանի ստուգաբանումներ հուշում են, որ զայր արմատը այրել բառը ունի, այսինքն գրաբարյան զ մասնիկով, և այրել, վառել, էլի սրտի մասին է խոսքը, բայց ես ավելի հետամուտ եղա և տեսա մեկ այլ չափազանց հետաքրքիր տարբերակ, որին ավելի համակարծիք եմ։ Ուրեմն զայր բառը տարադարձված զահրն է, բոլորիդ քայս ծանոթ զահուրմար կամ զահրմար ժողովրդական խոսքից, բառից, ասեմ, որ զահր նշանակում է թույն, այդ բառը հենց այդպես հանդիպում ենք այս ժողովրդական բազմաթիվ հեքիաթներում, իսկ զահրմարը, կոպիտ ասած, կամ զահրումարը նշանակում է թույնով մարել, թույնով մեռնել, մարը մահ արմատն է, և ծնողը, որ երեխային ասում է զահրմար, զահրումար, զահրմար, այս բառով փաստորեն ասում է թունավորվիշ ու մեռիշ, թույնով մահ է ցանկանում։ Շատ բառեր մենք օգտագործում ենք առանց դրանց էներգիան, նշանակությունը և զորությունը հասկանալու, որը իհարկե մեղմ ասած ընդունելի չէ։ Ուրեմն զայրանալը նշանակում է թունավորել և թունավորվել։ Հաջորդ երկու բառերը նյարդայնանալ կամ ջղայնանալ, էլի ֆիզիոլոգիական ծագում ունեն, դրանցից մեկը նյարդ արմատ ունի, մյուսը ջիղը, ջղագրգիր, ջիղ բառն է։ Սրանք բոլորը թույներ են, որոնք որ մարդուն թունավորում են նախ և առաջ, այսինքն բարկացող մարդը բացի այն, որ թունավորում է դիմացինի կյանքը և օրը, առօրյան, առաջին հերթին թունավորում է իրեն, և այդ թունավորումը տեղի ունենում սրտի հատվածում, բառի սպուն իմաստով բազմաթիվ ֆիզիկական և հոգեկան, հոգեբանական հիվանդությունների պատճառ է հանդիսանում բարկությունը։ Իսկ այս թույների միախառնումը, նշեմ, որ բարկությունը, զայրույթը դրանք հետևանք են որոշակի, որոնք որ գալիս են բացի այն, որ իրենք առաջացնում են թույներ, նաև իրենց ծագումն է թունավոր, այսինքն մարդու մեջ կան որոշակի թույներ, որոնք դրսևորվում են բարկության և զայրույթի տեսքով։ Ինչ թույներ են դրանք։ Մարդը կարծում է, որ իրեն անարգում են, չեն հարգում,
ինքը դժբախտ է, թե պետք կարող է ձևանալ երջանիկ, կամ ունի ցածր ինքնագնահատական, կամ կարծում է, որ արդարությունը խախտվել է, բայց բնականաբար խոսքը գնում է իր պատկերացրած ուրույն արդարության մասին, որը կարող է որևէ կապ չունենալ երի իսկական դասավորվածքի հետ կամ իսկական արդարության հետ։ Այս ամենը հաշվի առնելով, մի բառ ևս պիտի ավելացնեմ այս շարքին, մինչև դևին հաղթելու լուծումներ տալը, որը չափազանց կարևոր է, որի շուրջ պիտի մտածենք։ Հաճախ սիրող ծնողը իր երեխային կարող է նախատել օրվա մեջ մի անգամ, 5 անգամ, 10 անգամ, հիմնականում երկնիշ թվով ամենաքիչը։ Սիրող զավակը կարող է իր ծնողին նախատել, ամուսինը կնոջը, գինը ամուսնուն, ընկերները միմյանց, բայց մենք նախատում ենք, այսինքն դա մանրախնդրության քննադատելու դրսևորում է, առանց հասկանալու, որ չի կարելի սիրել և միաժամանակ նախատել։ Նշանակում է, մենք սիրում ենք, բայց չգիտենք ինչպես արտահայտել սերը, կամ այդ սերը, որով սիրում ենք, իր բնույթով ուրեմն լիարժեք չէ, սերն էլ ընկալելու խնդիր ունի։ Ինչու եմ սա ասում, որովհետև ապշելու մի զուգադիպությամբ նախատել բառը կազմված է նախ ատել, այսինքն ատելություն արմատներից, և ոնց կարող է ծնողը սիրել, որվա մեջ 10 անգամ նախ ատել երեխային։ Հենց այսպես էլ բառը ստուգաբանվում է, մենք ունենք ատել բայը, ատելություն բառը, այո, գրաբարյան տարբերակում ե կամ հ ավելանալով դա դառնում է նաև հատել, հատու, որը իմաստային առումով շատ տարբեր չէ, մենք ատելով հատում ենք որոշակի բաներ դիմացինի ներսում, մեր հարաբերությունների մեջ, ուրեմն առաջին խնդրանքը, առաջին ուղերձը դադարեք նախատել ձեր բարեկամներին, ձեր հարազատներին, երեխաներին, ծնողներին, ամուսիններին, որովհետև հնարավոր չէ լիարժեք սեր փոխանցել, եւ որ այն պարագայում, այն իրավիճակում, որտեղ անընդհատ տեղ է գտնում նախատինքը։ Մենք կարծում ենք, որ երեխային նախատում ենք, որ նա դառնա ավելի լավը, բայց այս աշխարհում որևէ երեխա նախատելով չի դարձել ավելի երջանիկ, ավելի խելացի, ավելի ուրախ և ավելի լավ մարդ։ Շարունակելով պետք է նշեմ, որ մեր էպոսը և մեր հեքիաթները դասական ուղեցույց են հանդիսանում ամենատարբեր դևերի սանձելու և հաղթելու գործում, հաղթել ասելով ես երբեք նկատի չունեմ դևին սպանել, նախ դա անհնար է, երկրորդը մեղմ ասած ոչ ֆունկցիոնալ, բայց Սասունցի Դավիթի մասին պատումներից մեկում հիշատակում ունենք համաձայն, որի Դավիթը ոչ մի անգամ ականջ չէր դնում իրեն ուղված անեծքին և ծաղրին։ Բազմաթիվ օրինակներ ունենք, երբ Սառան է ծաղրում նրան, երբ Վերգոն է որոշակի կերպ նրան վիրավորում, դա արդեն պատումներում, և Դավիթը բարձրագույն հավասարակշռության մարմնավորում է, որը նրան դարձնում է այդքան մեծ, այդքան ջոջ, ջոմարդ և նպաստում նրա իսկապես ուժեղ լինելու։ Ասեմ, որ բարձրագույն մոգը դա մարդն է, ով կատարելապես տիրապետում է ինքն իրեն։ Եվ այդ տիրապետելու շարքում հատկապես երկու տիրույթներում, մեկը զգայական դաշտն է և մյուսը մտքերի տիրույթը։ Մարդը, ով կարծում է, որ բարկությունը միջոց է սեփական կամքը թելադրելու կամ որոշակի առումով լիցքաթափվելու, բոլորովին մոլորված մարդ է և գնում է սխալ ճանապարհով։ Խոսենք բարկության դևին հաղթելու եղանակների մասին, ասեմ, որ բարկությունը սորաբար առաջ է գալիս անսպասելիությունից և հանկարծակիությունից, այսինքն մենք պատկերացնում ենք իրերի որոշակի դասավորվածություն, երեխան իրեն պետք է պահի այսպես, ամուսինը կամ կինը այսպես, ընկերն այնպես, ծնողը այնպես, և երբ որ այդ պահվածքը փոխվում է, մեզ համար դա որոշակի պատկերացումների աշխարհի քանդվել է նշանակում, և մեր առաջնային իմպուլսիվ արձագանքը ռեակցիան լինում է բարկությունը և զայրույթը, որը թույն է արտանետում բառից բունի իմաստով, նախ մեր ներաշխարում, հետո նաև մեր հարաբերությունների մեջ։ Բարկանալու խնդիրը լուծելու համար, դևին սանձելու համար, նախ և առաջ պետք է վերանայել սեփական սպասումները, այսինքն մարդը իր բնույթով, ցանկացած մարդ, երեխա թե մեծահասակ, իրավունք ունի լինել սխալական և կարող անել բաներ, որոնք որ մեր պատկերացումներից դուրս են։ Փոխանակ ուրախանանք, որ երեխան առողջ է այնքան, որ կարող է
բարձրաձայն ծիծաղալ, խաղալ, վազվզել, չարություն անել, մենք պահանջում ենք նրանց լինել ծերունու պես, այսինքն գանված մի անկյունում, և դրա արդյունքում կարող ենք բարկանալ, պարբերաբար նախատել նրան ամբողջ տրամադրությունը, տանը իշխող տրամադրությունը մթնոլորտը փոխելով։ Ուրեմն առաջին քայլը դա սեփական սպասումները վերանայելն է և ավելին չպահանջել մարդկանցից, անգամ եթե դուք լավ բան եք արել, պետք չէ և պարտադիր չէ սպասել պատասխան նույն լավ բանը կամ համարժեք լավ բան, ուղղակի պետք է հանձնել գետին, ինչպես ժողովրդական իմաստությունն է ասում, և շատ ավելի ցածր սպասումներով առնչվել մարդկանց, հատկապես շրջապատողներին, հարազատներին ու բարեկամներին։ Հրաշալի միջոց է հումորը, ծիծաղը, կատակը, որը ոչ թեթևացնում է մթնոլորտը, այսինքն եկավ բարկությունը, մենք հեքիաթներում ունենք, երբ որ ոսկով խրատ են գնում, և այդ խրատներից մեկը համբերելն է։ Սպասիր, մտքում մինչև 10-ը հաշվիր, ինչ-որ բան արտասանիր, փորձիր 3 լավ բան թվարկել, նոր արձագանքել։ Չէ՞ որ եթե բարկություն առաջացնող երևույթը այդ պահին սպառնալիք չէ մարդու կյանքին և առողջությանը, իսկ դուք ուզում եք ինչ-որ բան շտկել, դա կարող է սպասել և այդ մասին կարող եք խոսել հաջորդ օրը, կարող եք դրան անդրադառնալ 2 ժամ հետո։ Եթե անմիջապես է լինում, ուրեմն դա դուք չեք, դա ձեր ներսի բարկության դևն է, կարմիր դևերի աշխարից, որը որ որոշել է ուրեմն ավերածություններ գործել։ Համբերել բարի հետ կապված էլ, մենք բոլորս հասկանում ենք, որ դա համուհոտ բերելն է, և համբերությունը այն է, որը ընդհանրապես բոլոր տիպի դևերի ամենախոցելի տեղն է։ Ես այս մասին բազմիցս նշել եմ, որ հեքիաթներում կա բանաձև համաձայնվորի դևն անհամբեր կլինի, եթե դուք կարողանաք ուղղակի համբերել այն ահռելի ուժը, որով դևն ուզում է դուրս պրծնել, արտահայտվել, դրսևորվել, միանգամից պակասում է և դառնում ուրեմն ձեզ համար կառավարել։ Մյուս գործիքը խորը շնչառությունն է։ Եթե կա հարուցիչ բարկության, դուք պետք է կարողանաք խորը շնչել, որոշեք, որ մի 10 անգամ կամ մի 3 րոպե խորը կշնչեք, կարտաշնչեք, սա էլ սպասելու, համբերելու միջոց է, հետո նոր կարտահայտվեք։ Ես ուզում եմ մի առակ պատմել, խոսքս շարունակելուց առաջ, որը որ հնագույն պատմություն և ծագում ունի, և ամենատարբեր թագնագիտական դպրոցներում աշխատանքային ուղեցույց է եղել բարկությունը սանձելու, բարկության դևին հաղթելու համար։ Ուրեմն մի բարկացկոտ երիտասարդ մի օր գալիս է հոր մոտ, հայրը կանչում է իր մոտ, և հայրը նրան տալիս է մի պարկ մեղ, ասում է գնա, և ամեն օր, երբ որ կբարկանաս, անմիջապես բարկանալուց հետո մեր բակի դրսի ցանկապատի այդ փայտեսյան վրա ամեն բարկությանը դիմաց մեկ մեղ մեղիր։ Եվ այսպես երիտասարդը ամեն օր տեսնում է, որ 30-40 մեղ է մեղում սյան վրա ու նկատում է, որ չափից ավելի բարկացկոտ է, այսինքն ինչ է սա նշանակում, որ պատկերավոր տեսնում է իր բարկությունը քանակապես կամ որքան անգամ են ստիպված լինում մեղ մեղել, և որը ժամանակ հետո 30-ը դառնում է 20, օրվա մեղերի քանակը 20-ը 10, 10-ը 5, 1, և այ քեզ զարմանք, երիտասարդը այլևս չի բարկանում և մեղեր չի մեղում, թվում է, թե արդեն հաղթանակը կարելի է տոնել, երբ հայրն ասում է հիմա վարվիր հակառակեր, յուրաքանչյուր օր, երբ որ ամբողջ օրը չես բարկանա ընդհանրապես, գնա և քո մեխած մեխերից միայն մեկը դուրս քաշիր, այսինքն եթե մեխել էր 120 մեխ պայմանական, մեր պատմության հերոսը 120 օր պիտի չբարկանար, ովքեր հասկանում են հոգեբանությունից, գիտեն, որ հայրը հոգետանում նաև ձեռք բերած հաջողությունը սովորություն դարձնելու և ամրապնդելու համար, և հերոսը սկսում է ամեն օրվա դիմաց միայն մեկ մեղ հանել դուրս, և այդ մեղերը ևս հավաքում է պարկի մեջ, դա իր դասն է, դա իր ուսումնական առարկայի գործիքները, և պարկով վերադարձնում է հորը, ասելով, որ ահա ես ավելի քան 3-4 ամիս որևէ մեղ, ոչ միայն չեմ մեղել, այլև ամեն օր մեկ մեղ դուրս եմ քաշել։ Երբ թվում էր, որ ամբողջ աշխատանքային գործընթաց ավարտված է ուսուցման պրոցեսը, հայրը ձեռքից բռնում է տղայի, մեղերի պարկը վերցնում և գնում են դեպի սյունը, ասում է, տեսնում ես այս անցքերը, թեպետ դու մեղեցիր և մեղերը հանեցիր, այս անցքերն արդեն փակել չի լինի, եթե փակենք էլ, դա արհեստական
փակել կլինի, այսինքն բնական վիճակում այն հարվածները, վիրավորանքները, ցավը, որ դու պատճառեցիր այս ընթացքում մարդկանց, խորհրդանշում են այս անցքերը։ Եվ իհարկե երիտասարդը դասը քաղում է այս հարցում, հաղթարում է բարկության դևին, բնականաբար համապատասխան աճ գրանցելով եւ համապատասխան ներքին ուժ գոյացնելով։ Սա աշխատանքային գործիք է բոլոր հնագույն դպրոցներում կիրառվող եւ մեր դպրոցում էլ մենք ունենալու ենք բարկության ստենդ, բարկության պատ, որի վրա աշակերտները մեխեր են մեխելու, որտեղ առակ ասեցի արդեն աշխատանքային ուղեցույց է, եւ այս մեխանիզմը խորհուրդ եմ տալիս ձեզ, որպեսզի կիրառեք, վերցրեք մի փայտ, կախեք տանը կամ բակում, որտեղ որ կարող եք վերցրեք մեխեր, եւ իսկապես բարի բունի իմաստով ամեն բարկանալուց հետո մեկ մեխ մեխեք նկատելու համար, որվա մեջ որքան անգամ եք բարկանում։ Իդեպ ես անընդհատ նշում եմ բարկության մասին, որն ուղղված է դեպի մեր հարազատներն ու բարեկամները, պետք է ավելացնեմ, որ բարկությունը հաճախ կարող է դրսևորվել այս դարաշրջանում, վիրտուալ դարաշրջանում, ինտերնետի տիրույթում, կարող է դրսևորվել նաև ուղղված դեպի մարդկանց, որոնց երբեք չենք ճանաչել, այսինքն դեպի քաղաքական գործիչներ, հանրային մարդիկ եւ այլն եւ այլն։ Սա ևս թունավորում է ձեզ, թունավորում է այն միջավայրը, թեկուզ վիրտուալ, որտեղ դուք արտահայտում եք բարկությունը, լինի հայրենիքի տեսքով, անեծքների, չարախոսության տեսքով։ Մի հետաքրքիր պատմություն կա Մոլլա Նասրեդինի մասին, ասում են առավոտ շատ վաղ, առավոտ կանող քայլում էր փողոցներով եւ բարձրաձայն հայհոյում էր, անիծում էր, այսպես բարկությունը արտահայտելով բարձրաձայն քայլում էր, երբ անցորդներից մեկը մոտենում, ասում է Մոլլա Նասրեդինում ես այսպես անիծումում վրա ես բարկացել, Մոլլա Նասրեդինը զարմացած ասում է ում, ճիշտ ասած դեռ չգիտեմ ում, բայց օրը արջևում է, հաստատ մեկը կարժանանա այն լուտանքներին, որոնք ես հիմա թափում եմ։ Սա իհարկե իր զավեշտով հանդերձ խիստ ուսուցողական եմ ես համար, որովհետև կան մարդիկ, ում օրը սկսվում է մտքում հայոյելով, մտքում չարախոսելով, մտքում փնփնթալով, բողոքելով, որը կուտակվելով արդեն անպայման պիտի գտնի համապատասխան օբյեկտ, ում կուղվի եւ դուրս կգա։ Ես խոսեցի թույների մասին եւ պետք է նշեմ, որ դևերին սպանել իսկապես պետք չէ, դրանք իակներ են, ովքեր կարողանում են նաեւ առելի ուշ փոխանցել մեզ, երբ որ մենք կառավարում ենք իրենց, այսինքն մի դեպքում զսպում ենք զայրույթը, եւ մյուս դեպքում այնպես ենք անում, որ ոչ էլ առաջանա, որ մեր սպասումները համապատասխան կետից բերում ենք ավելի սթափ հարթության վրա, այս պարագայում սկսում ենք որոշակի լույսով ճառակել եւ որոշակի զորություն ենք ունենում։ Մի մարդ գեղեցիկ մի տուն է գնում իր համար, որի հարևանությամբ ապրում է մի հարևան ավելի պակաս շքեղտան մեջ, եւ այս հարևանը ակնհայտ նախանձոտ, բարկացկոտ եւ չարախինդ մեկն էր, որը որոշում է նոր հարևանին անհանգստություններ պատճառել։ Մեկ աղբն էտում ցանկապատից այն կողմ, մեկ աղմկում է, մեկ փնփնթում է եւ այսպես շարունակ, բայց մեր հարևանը, ուրեմն պատմության հերոսը, որևէ բացասական ձևով չի արձագանքում։ Եվ մի օր, մի հրաշալի առավոտ, երբ նոր տանտերը դուրը բացում է, դուրս է գալիս բակ, տեսնում է, որ անմիջապես տան դրան առաջ մի կեղտոտ դույլով աղբ է լցված եւ դրված է իր դրան մոտ։ Նա իհարկե հասկանում է, որ սա հարևանի հերթական փորձն է իրեն հունից հանելու եւ բարկացնելու, եւ տանում է դույլը կոկիկ լվանում, մաքրում, հղկում է, մեջը իր պարտեզից համեղ հյութեղ մեծ խնձորներ է լցնում արդեն մաքրված դույլի եւ գնում հարևանի դուրը ծեցում է։ Հարևանը բացելուց մտածում է վերջապես ինձ հաջողվեց հունից հանել նոր հարևանից, բարկացնել նրան, եւ իհարկե դուրը բացելուց հետո ապշում է, որ նա այդ դույլով իրեն խնձորներ է փոխանցում։ Այս պատմության խրատը, խորհուրդը այսպիսին է. յուրաքանչյուրը կիսվում է նրանով, ինչ ունի, եւ եթե դուք անընդհատ բարկություն ու նախատինք լուտանքներ եք թափում աջ ու ձախ, ուրեմն ձեր ներսում պակաս է ուրախությունը, պակաս է երջանկությունը, պակաս է այդ մաքուր էներգիան, որը որ թույներից զերծ է։ Աշխատել բարկության հետ մեր նախ պետք է սկսել մեզանից, եւ եթե մենք ունենք բարկացկոտ հարազատներ, ապա պիտի հաշիվ տանք, որ բարկության հարուցիչները այդ թույներն են։
արդեն նշեցի, մարդը կարծում է, որ իրեն չեն գնահատում, իրեն չեն լսում, ուշադիր չեն, անընդհատ նկատողություն են անում, չեն հարգում, հարցրեք ձեզ, ինչու եք բարկանում։ Վարդան Այգեկցին իր հրաշալի առակում այրիկինը պատմում է, որ իշխանավորները գալիս են եւ հալածում են բոլորին, այդ թվում այրի կնոջը, եւ հերթական անգամ մի իշխանավոր գալիս է, ծառը կտրել է տալիս, միակ մնացած այրի կնոջ շողում ջուրը փակել է տալիս, եւ որ պիտի շրջվի գնա, այրիկինը փոխանականիցի օշնում է իշխանավորին։ Իշխանավորը հարցնում, ասում է, ինչու ես օշնում անիծելու փոխարեն, ասում է, գիտես, ես անիծեցի պապըդ, որ շատ վատ մարդ էր, մահացավ, անիծեցի հայրդ, որ պապուսդ ավելի դաժան ու անարդար էր, նա էլ մահացավ, եւ հիմա իշխանության ես եկել դու, որ պապուցդ ու հորիցդ ավելի սարսափելի մեկն ես։ Դրա համար ես վախենում եմ շարունակել անիծել, որովհետեւ եթե քովորթին գա, նա ավելի սարսափելի եւ ահավոր մեկը կարող է լինել։ Առաքի առաջին շերտը իհարկե այն է, ինչ ընկալում ենք, բայց երկրորդ շերտը, ընկերներ, հետեւյալն է։ Վերջապես պարավը, որի խոսքը զորություն ունի, անգամ վնասաբեր զորություն, հասկանում է, որ իր խոսքն է պատճառը այդ անեծքը, չարախոսությունը, որ իր գլխին ամեն անգամ վատ իշխանավորներ են հայտնվում։ Այսինքն, վերանայելով, հասկանալով իր խոսքի զորությունը, նա սկսում է օշնել, բարին մաղթել։ Հավատացնում եմ ձեզ, եթե առակը շարունակվեր, ապա այս իշխանավորը կարճ ժամանակ անց վերափոխվելու էր։ Մենք 30 տարի միայն փնովել ենք մեր ղեկավարներին, լինի պետության գլուխը, լինի եկեղեցու գլուխը, լինեն նախարարներ, միայն փնովել, պիտակավորել, վարկաբեկել ենք, բայց եթե դրանք բոլորը լինեին մեր տան անդամներ, մեր հարազատներ, արդյոք նույնք երբ կշարունակեինք վարվել։ Իսկ մեկը կա, որ հանրային եղանակով կամ ավելի հաճախ նկատում եք, որ իմաստություն եւ խոհեմություն կամենանք մեր իշխանավորներին, չէ՞ որ պատահական որևէ մեկը չի դառնում երկրի գլուխ, կապ չունի, սարկած է, բերած է, մարդիկ քնած են լինում, ով ուզում է լինել, միակ բանը, քանի դեռ եթե մեկ օր է լինելու է մարդ իշխանության ղեկին, որ պետք է կամենա սթափ գիտակից ժողովուրդը եւ ազգը, դա իր ղեկավարին ով ուզում է լինել, իմաստություն, խոհեմություն մաղթելն է եւ կամենալ արդարամտություն, որովհետեւ դա էլ համապատասխան էներգիա է առաջացնում։ Եվ ամենակարևորը, մենք մեզ չենք թունավորի անընդհատ վատախոսելով, չարախոսելով եւ նման կերպ վարվելով։ Էլի, պիտի հարահեղ դասեր են մեզ թողել մեր մեծերը, եւ մի կաթիլ մեղրը ցույց է տալիս բարկության դեպի այն սարսափելի զորությունը, որ կարող է չնչին պատճառով, այսինքն գրեթե պատճառի, իսկական պատճառի բացակայության պայմաններում ավիրել երկու գյուղ, դառնալ կոտորածների, մարդասպանությունների պատճառ, եւ Թումանյանը մի կաթիլ մեղրի հեքիաթը տվել էր ոչ միայն երեխաների համար կամ զվարճանալու կամ անգիր հիշելու, ինչպես շատերս, այլ հասկանալու, որ մենք ամեն օր նմանվում ենք այդ հեքիաթի հերոսներին, ովքեր ավերածություններ են գործում, պարտադիր չէ, որ բանը հասնի արունահեղության, ներսում իհարկե դա լինում է, ներսում մենք կարող ենք սպանել երեխայի մանկությունը, ծնողի ուրախությունը, եւ այն դասը, որ փոխանցել է, իսկ Թումանյանը պատահական հեքիաթներ ոչ մշակել է, ոչ փոխադրել, չենք քաղում։ Ամենակարևորը, որ հեքիաթներում մենք տեսնում ենք դևերի հետ գործ ունենալիս, երկու դրվակ առանձնացնեմ այդ կարևորներից հետեւյալն է։ Մեկը, որ սպանված դևին կտոր-կտոր են անում, հողի մեջ թաղում են, այսինքն տեսանելի հաղթանակ կա, բայց եթե հետո այդ հողի վրա ջուր լցնեն, այսինքն սնուց են, ջուրը իմացության, ինֆորմացիայի մեծագույն կրիչն է, այդ դևը նորից կենթանանում է, ինչը նշանակում է, որ խոկման միջոցով մենք պարբերաբար հեքիաթի առաքի հերոսի պես, որ ով 120 օր պայմանական մեկ մեխ էր հանում, պիտի բարձրալից արարչից խնդրենք ազատել մեզ այդ թույներից, եւ այդ թույներից ազատվելով պետք է հասկանանք, որ բավական է մեկ անգամ տուրք տանք այն իմպուլսներին, ազդակներին, որոնք հարուցիչ են բարկության, նորից այդ դևը կսկսի ահեղ ավերածություններ գործել, օգտագործելով նաեւ այն ուժը, որ խնայվել էր նախորդ անգամները, երբ մենք զսպել էինք մեր զայրույթը։ Հաջորդ կարևոր հանգամանքը հեքիաթներում դա, երբ հերոսին մի զարկով, հերոսը մեկ զարկով է դևին
սպանում, դևին հաղթում։ Սա ինչ է նշանակում։ Եթե կարողացաք բարկության փոխարեն մեղմություն դրսևորել, եթե կարողացաք բարկության փոխարեն ժպիտ դրսևորել, բոլորը գործիքներ են շարունակման թվարկել, եթե կարողացաք բարկության փոխարեն լռել, բարկության փոխարեն թեման փոխել, բարկության փոխարեն ուրիշ բան խոսել, երգել, պարել, անեկդոտ պատմել, ուրախանալ, ուրեմն դա մի հարված էր, որով կոնկրետ պահին դուք դևին կարողացաք հաղթել։ Բավական է, որ թույլ տաք այդ մոխրացած դևը ձեզ համոզի, որ երկրորդ անգամ էլ զարկիր, եւ արդեն նորից մենք ուրեմն ստիպում ենք, որ դևը մոխիրներից վերհառնի, շարունակի ավերածություններ գործել։ Այսինքն մեկ զարկ, մեկ որոշում ընդհանուր առմամբ, որ բարկությունը որևէ մեկին որևէ լավ բան չի տվել, մեր էպոսի հերոսները Սանասարի եւ Բաղդասարի պատմությունը լրիվ ուղեցույց է։ Բաղդասարի վարքը, որի մասին ասում են ծուռ երակ ուներ, հիշում եք, քիչ առաջ ջիխ եւ նյարդ բառերի մասին էի խոսում, ջղայնանալ եւ նյարդայնանալ, եւ Սանասարի մեծությունը, ով այդ հարվածներին ընդամենը պատասխանում էր պաշտպանվելով, բայց ոչ պատասխան բարկությամբ, պատասխան զարույթով։ Ահռելի դասեր ունենք քաղելու մեր հեքիաթներից եւ մեր էպոսից։ Եթե կարծում եք Ալեքսանդր Մակեդոնացին, Տիգրան Մեծը, մյուս առաջնորդները, խոշոր ուսուցիչները, տարերային բարկացողներ են եղել, խորապես սխալվում եք։ Հակառակը, նրանցից, ովքեր որոշակի ժամանակում թույլ են տվել, որ բարկության դևը սկսի գործել, ակտիվանալ, հաճախ դա էլ հենց հանդիսացել է նրանց կործանման պատճառ։ Մարդը, ով ուժեղ է, իրենից ճառակում է հանգստության, հավասարակշռության եւ ուրախության լույս, նա չի կարող բարկանալ։ Եվ ամեն ինչ սկսում է նախ բարկությունը զսպելուց եւ հետո արդեն ժամանակի ընթացքում ուղակի չբարկանալուց։ Ինչ վերաբերում է նրան, իսկ ինչպես վարվել, եթե բարկությունը գալիս է դիմացինից, ապա ասեմ, բարկությունը եթե գալիս է դիմացինից, բայց այդ մարդը մենակ ժամանակ կամ ինչ որ գործով զբաղված ժամանակ չի բարկանում, այսինքն քրոնիկ հիվանդությամբ էս բարկություն չունի, նյարդային ցնցման կամ նյարդային հիվանդության փուլում չէ, ուրեմն բարկությունը, որն ուղղվում է ձեզ, ակամայից դուք փաստորեն հանդես եք գալիս նրա մոտ բարկության հարուցիչ։ Մի ասեք, հայրս բարկաց կոտ է, եղբայրս բարկաց կոտ է, ուրեմն ղեկավարս աշխատատեղում բարկաց կոտ է, դուք եք հարուցիչ հանդիսանում։ Դուք եք իր պատկերացումների աշխարհում մի բան քանդում, կամ ձեր մեջ դեր բարկության սերմը կա, որը որ սկսում է իր մոտ առաջացնել բարկություն։ Եթե դուք ճառակեք նշվածս, քիչ առաջ նշածս հատկանիշները, հանգստություն, ուրախություն, հավասարակշռվածություն, ապա դիմացինի բարկությունը մեկ կլինի, երկու, երեք, եւ ինքը կվարակվի ձեր լույսով։ Հաղթահարված բարկությունը եւս վարակիչ է, ինչպես բարկությունը ինքը իրանով վարակիչ է, որևէ տան մեջ, միջավայրում, ընկերական շրջապատում բավական է մեկը բարկանա, տեսնում ենք բոլորը սկսեցին, մարդիկ ունեն այդ հատկանիշները, որ վարակակիր են դառնում շատ արագ, ավելի արագ, քան մեզ հայտնի որևէ համաճարակ։ Եվ այդ բարկության վարակից ազատվելու համար պիտի առողջացնել միջավայրը։ Այն, ինչ որ կարող եք ճարակել բարկությունը տրանսֆորմացնելով, փոխակերպելով ուժի եւ լույսի, չեզոք հաստում է նաեւ դիմացիների, այդ թվում հարազատների, տան անդամների բարկությունը։ Հայտնի մի իմաստություն կա թաքնագիտության տիրույթում, համաձայն որի նաև չի կարողանում տրանսֆորմացնել, փոխակերպել իր բարկությունը, նա լավ ալքիմիկ չէ, որտեղ ալքիմիական գործընթացը մեր ներսի թույները, դեղերի եւ օգտակար որոշակի միջոցների, դարմանների վերածելն է։ Յուրաքանչյուր թույն, ինչպես գիտեք, բժշկության մեջ կարող է նաև դեղ լինել։ Հետևաբար այս թույները շատ լավ ծառայություն կարող են մատուցել ձեզ, եթե թունավորելու փոխարեն սկսում են առողջացնել։ Մի հրաշալի մեթոդի մասին եւս, դա ուրիշների զայրույթը դիտարկելն է։ Ձեր զայրույթի ուղղությամբ աշխատանք տանելու համար ուշադիր հետևեք նրանց, ովքեր շատ բարկաց կոտ են, հաճախ են զայրանում, բորբոքվում, տեսեք ինչպես է այլայլվում մարդու դեմքը բարկության ժամանակ։ Ոչ մի հիվանդության ժամանակ, ընկերներ, մարդու դեմքը, մկանային համակարգը այդպես չի այլայլվում, այլափոխվում, որքան բարկության ժամանակ։
Եվ հետեաբար բարկությունը, զայրույթը կարճատև հիվանդության նոպա է, որը մենք չգիտենք, որ պահին վերջնական վնաս կհասցնի մեր սրտին, մեր ֆիզիկական մարմնին և հոգուն։ Ամբողջ դեմքը բարկացած մարդու, ձայնալարերը, պրկված նյարդերը, ջղերը, արդյոք դա հաճելի տեսարան է։ Մյուս եղանակը դա սկզբի շրջանում պայմանավորվելն է ինքներդ ձեզ հետ մեկ օր առանց զայրույթի։ Ընդամենը մեկ օր, 24 ժամ, որոշում եք, որ այսօր ինչ է լինի, չեմ զայրանալու։ Կարող եք անգամ տեղեկացնել մտերի մեկին, որպեսզի եթե խախտեք այդ պայմանը, ինքը ձեզ հիշեցնի և դուք դրա դիմաց իրեն ինչ-որ կերպ շնորհակալ լինեք կամ խրախուսեք, այսինքն կոպիտ ասած, դու ինչ վճարեք այն բանի համար, որ խախտել եք ձերիս կապած պայմանը։ Ուրեմն, ամփոփելով մեր զրույցը, պետք է նշեմ, որ բարկությունը, հիվանդությունը և բարկության դևը, ինչպես Իբն Մասկավայխն էր հիշատակում, ծնում է այն ամենը, ինչով մենք վանում ենք մեզանից բոլոր առողջ, բոլոր կարևոր երևույթները, ուրախությունը, երջանկությունը և նմանատիպ այլ արժեքավոր դրսևորումներ։ Եզովպոսի առակն եմ դեղին համարում հիշատակել, Քամու և Արևի պատմությունը, երբ Քամին և Արևը գրազ են գալիս, թե ով մարդուն ավելի շուտ կստիպի հանել շորերը իր հագից, Քամին փչում է, սուր կտրող Քամի է բարձանում և մարդը շատ ավելի է սկսում փակվել իր շորերի ներսում, հրաշալի այլաբանություն։ Եվ Քամին, որ արդեն տեսնում է, պարտվում է, հերթը տալիս է Արևին, Արևը ընդամենը սկսում է մեղմ շողալ, ջերմացնել, տաքացնել, սկզբում մարդը հանում է իր վերարկուն, հետո մյուս հագուստը և թողնում է թեթև շորեր, այսինքն բացվում է մարդը։ Պլուտարքոսը, ով զայրույթը զսպելու մասին փառահեղ երկունի գրած, ասում է, որ բարկացողը մանր հարցերում շահելով կորցնում է խոշոր հարցերում։ Եվ այստեղ մանր հարցերում շահելն էլ վստահաբար կարող եք չակերտների մեջ առնել։ Բարկության ծնունդ է նաև մանրախնդրությունը։ Այսինքն մանր հարցերում դուք ձեզ լավ եք զգում, մանր հարցերում թվացյալ հաղթանակներ կան, բայց խոշորում և կարևորում անդառնալի կորուստներ ենք ունենում։ Այսօր այսքանը, ես պարբերաբար իմ պատին խնդրում եմ հարցեր դնել առաջիկա զրույցի մասին, հետաքրքիր հարցեր ունենք այսօր, հիմա կանադառնամ այդ հարցերին։ Անուշիկ Սաղոյանը հարցնում է, հետաքրքիր թեմա է, հարց առաջին, հնարավոր է իսպար ազատվել նրանցից դևերից։ Անուշիկ ջան, հնարավոր է, բայց իսպար ասելով պետք չէ հասկանալ ավարտուն վիճակ։ Մենք հնարավոր է արդյոք ծառը իսպար խնամել։ Ոչ, պարբերաբար պետք է հոգատարություն դրսևորենք։ Եվ հետևաբար ազատված դևից ընկնել արխային հոգեվիճակի մեջ, ասել վերջ, ես վերջնականապես ազատվել եմ, նրանք էլի շարունակելու են հարցակումներ գործել։ Պետք չէ։ Այսինքն դուք ուղղակի լինում եք այնքան ուժեղ, որ իրենց կարող եք վերահսկողության տակ պահել։ Բայց դա հարատև աշխատանք է, որը հրաշալի է։ Հնարավորություն է տալիս մեզ հղկվել, ինքնակերտվել։ Երկրորդ հարցը, հնարավոր է նրանց ղեկավարել և ուղղորդել դեպի դրական գործեր կատարելու։ Եթե թույների մասին նշեցի, որ թույները կարող են դեղ դառնալ, ապա այո, դևերին հնարավոր է ուղղորդել և այդ էներգիան անսպառ բարիք գործելուն և լույս տարածելուն ուղել։ Երրորդ հարցը, մեր կողմից օգտագործված ուտելիքը, ֆիզիկական սնունդը կարող է ազդել նրանց վրա, թե բացասական, թե դրական իմաստով։ Շնորհակալ եմ։ Ասեմ, որ սնունդը չի կարող ազդել, բացասական իմաստով իսկ ուտելիքը կարող է ազդել։ Դրանք տարբեր բաներ են։ Եթե դուք գիտակցված սնվում եք, ապա սնուցում եք մաքրամաքուր ձեր էությունը, ֆիզիկական մարմինը, նաև ֆիզիկական սնունդը հոգին և ոգին էլ է սնուցում, ինչի է գինին ոգելից խմիչք, չէ որ ոգուն է որոշակի վիճակի բերում։ Եվ հետևաբար միայն ուտելիքն է չհասկացված ուտելիքը կշտանալու համար կամ սովորության ուժով, որը դևերին է արտնասնում։ Եվ այո, կան այդպիսի ուտելիքներ, աղը յուրահատուկ դևերի արտնասնում, շաքարավազը, քաղցրը այլ տիպի դևերի, միսը, մսամթերքը մեծ տիրույթի դևերի արտնասնում։ Այնպես որ պետք է որոշակի գրագիտություն նաև սնվելու հարցում, ուտելու հարցում գրագիտության կարիք չկա։ Ես էլ եմ շնորհակալ։ Հասմիկ Օրբելյանը հարցնում է.
Ինչ անել բարկության դևին հաղթելուց հետո, որ այդպես հաղթված էլ մնա ու չվերածնվի։ Հասմիկ ջան, փաստացի ասել եմ, բայց մշտապես հիշել, որ դևերը նման են չարակամ գողերի, ովքեր փորձելու են սողոսկել ձեր սիրտը, իդ ուղակի ճանաչողությունն է, որ օգնում է նրանց մշտապես զսպել եւ սանձել, դևից վերածել հրաշալի հրեղեն ժույգների։ Այսինքն, հազար անգամ ասել եմ եւ հազար անգամ էլ ասելը բավարար չէ, ուշադրություն, ուշադրություն, ուշադրություն։ Եթե դուք ուշադրեք այնքան, եւ խոսքը միայն արտաքին աշխարհի հանդեպ ուշադրության մասին չէ, ձեր ներսի, լավ ասենք բարկացակ, հետո ուշադրությունը կօգնի ուշադիր դիտարկել, վերլուծել, ինչի բարկացա։ Արդյոք ես երեխան այդպիսի մեծ հանցանք էր գործել։ Արդյոք ծնողիս ասածը չէի կարող ավելի մեղմ ընկալել։ Սա ամբողջ ազգի համար կարևորագույն ուղերձներ են, եւ մենք ազգովի խնդիր ունենք մաքրվելու այս թույներից, շատ է իրենց տեսակարար կշիռը, քանակը մեր իրականության մեջ չափազանց շատ է։ Հետևաբար հարցը վերջնականապես հաղթել չվերածնվելու, արդեն նախորդ հարցի մեջ էլ կար, պահանջում է մեր ուշադրությունը եւ հետեւողականությունը, եւ ելի եմ ասում, սա հրաշալի է։ Մենք անընդհատ աշխատելու տեղ ունենք։ Մեր ինչպես մարզանք կատարող մարդու մկանները մշտապես պատրաստ վիճակում են, այնպես էլ հոգեղեն մարզանք կատարող մարդը միշտ մշտապես գտնվում է հեքիաթի հերոսի վիճակում, պատրաստ ճանապարհ ընկնել։ Հարութ Մարկարյանը նշում է, քրիստոնեության մեջ ինչու են դևերը որպես սատանայի ծառաներ ներկայացում, եթե մարդիկ այն ընկալում են բացասական իմաստով, արդյոք դևերը դադարում են նրա մեջ դրսևորվել ինչ որ ձևով։ Հարութ ջան, ընկալումից չեն դադարում դրսևորվել, իսկ քրիստոնեության մեջ սատանայի ծառաներ ընկալվելուց իհարկե պատճառներ կա, որովհետև ես նշեցի, միայն քրիստոնեության մեջ, չէ, դևերը չարիք են գործում, ավերածություններ են գործում, իսկ առաջական սկիզբը արարելն է, ոչ թե ավերելը, ավիրելը չէ, բայց դևերը երկու խմբի են բաժանում, արտաքին աշխարհի դևեր եւ ներքին դևեր։ Նա, ով որոշում է կռիվ տալ արտաքին դևերի հետ առանց ներքին դևերի հարցը լուծելու, պատրաստի զոհաբերություն է մատաղացու արտաքին աշխարհի դևերի համար։ Նա չի կարող դա անել, որովհետև ներսի դևերը եւ դրսի դևերը որպես երկու մեծ քարեր կճզման տվյալ անձին, մեջ կպինդ չէ։ Իսկ քրիստոնեության մեջ ես անսահման ուրախ կլինեմ, որ մեր եկեղեցու սպասավորները խոսեն այս ամեն ինչի մասին։ Իդեպ ուզում եմ նշել, որ դպրոցը, որը կառուցում ենք, լինելու է հատկանիշների դպրոց, ոչ թե տեսական գիտելիքների, ինչի համար է դա կարևոր, թե մեծահասակի, թե երիտասարդի առումով պարագայում, որովհետև հատկանիշներ այսօր չկան դպրոցական կամ համալսարանական դասացուցակներում, համբերության դասաժամ, ուրախության, դևերին սանձելու, եւ մի առարկան կոչվում է դևագիտություն։ Այո, դևերը առկա են բոլոր կրոններում, բայց նրանք կրոններ ներթափանցել են հեքիաթներից եւ հնագույն էպոսներից։ Եվ մեծ ուսուցիչները քաջատեղյակ էին հեքիաթներից, էպոսներից ու դրանց փոքր տեսակներից, առակներից։ Ինչ խոսքով էր մարդկանց իր մտքերը փոխանցում, ինչ եղանակով Հիսուս, առակներով։ Ուրախ կլինեմ, որ սպասավորները եկեղեցու խոսեն այն արատներից եւ տան կոնկրետ գործիքներ, որոնք տանջում են մարդկանց, խնդիրը միայն բարկությունը չէ։ Օրինակ չարախոսության պարագայում ես խոսեցի բարկության վերաբերյալ, չարախոսություն լսելը ձեր համար հանդիսանում է բարկության հարուցիչ ազդակ։ Մի թույլ տվեք, որ դիմացինը ձեզ մոտ չարախոսի։ Մի լսեք, մի կարդացեք համացանցային չարախոսություններ։ Դուք գիտեք, երբ որ միացնում եք մեկի 100 անգամ լի խոսքը, հետո էլ ներսում ինչ որ մի դևիկ հրճվում է, որ տեսար ոնց քֆրտեց այս կամ այն պետական գործչին կամ քաղաքական գործչին, այդ միջոցով թույնը կաթիլ-կաթիլ լցվում է ձեր մեջ, լինեք քին թե տղամարդ, երիտասարդ թե հասակով։ Մի լսեք զազրախոսություն, չարախոսություն, հայհոյանք եւ անեծք։ Մտնում է ուղիղ ձեր սիրտը եւ հետեւաբար ձեր տուն։ Ես այդպիսի սկզբունք ունեմ։ Նամակ կգրեն առօրյայում, իմացար, սա ասենց, նանենց, նանենց, միանգամից կանխում եմ, տանս մեջ էլ։ Դա արդեն իր հետ բերում է չարիք։ Լավ, շնորհակալություն նաև Հասմիկին եւ Հարութին։ Հաջորդ մեր դիտարկումը այսպես է, հարցը.
Գարեգին Թաթոսյանը հարցնում է. Հարգելի Հայկ Կիրակոսյան, գիտենք, որ գոյություն ունեն 40 դևեր, իսկ կա դևերին սանձելու հերթականություն ըստ իրենց ֆունկցիայի։ Օրինակի համար ասեմ, առաջինը բարկության դևին սանձելը ավելի կհեշտացնի երկրորդ վախի դևին սանձելու գործընթացին։ Համարեմ դիտարկում եւ հարց, ասեմ, որ այո, կա այդպիսի բան, և պատահական չէ, որ առանձին թեմայով անդրադառնում են բարկության դևին հաղթելու կամ սանձելու թեմային։ Բարկությունը ինքը քիչ առաջ արևելյան մտածողներից ասացի, նաև հունական և հայկական մտածողների մեջ դա տեսանելի է իրենց մոտ։ Բարկության դևը ամեն ինչ մերժելու, ամեն ինչից հրաժարվելու և հետևաբար ոչինչ չհասկանալու պատասխանատուն է։ Ոչ վախը կարող ենք հասկանալ, ոչ կարող ենք թշնամանքը, նախանձը, խանդը հասկանալ, կա հերթականություն, և պետք է սկսել սեփական բարկությունը հաղթելուց, սանձելուց, դրա տեղը դնելով ուրախությունը, մնացած բոլոր բարիքներն ու առաքինությունները։ Իսկ ինչ վերաբերում է 40 դևերին, ահռելի թեմա է, որը իսկապես այդպիսի դասաժամ է ուզում, իսկապես այդպիսի առարկա։ Մենք էլ ահռելի նյութ ունենք, իմիջայլոց աստրալ և մենթալ ճամփորդությունները, որոնք մենք անցնում ենք մեր դասընթացների շրջանակում, հիմա էլ միշտ նախ պետք է ուղված լինեն դեպի ներս։ Աստրալ ճամփորդություն գնալ հին Եգիպտոս, Բաբելոն, հին Հայաստան ինքնանպատակ է։ Մեծագույն առավելությունը աստրալ ու մենթալ ճամփորդության գնալ դեպի ներս, հանդիպել սեփական դևերին, տեսնել նրանց ողջ ավերածությունները արդեն գործած ապագայում և սարսափել, վերագնահատել, հետո այդ իսկով է ասում, որ Դավիթը չէր սարսափում։ Երբ որ նա Մելիքի զորքը տեսնում է, ասում է, ես բամբակ կրակ դառնամ, դրանք բամբակ չեմ հաղթի, բայց ձին փոխում է բանաձևը ծրագիրը, Քուրկիկ Ջալալին։ Հետևաբար մենք խնդիր ունենք, աստրալ և մենթալ և մեր դասընթացների ժամանակ սովորեցնում ենք կոնկրետ եղանակներ, խոսում ենք այդ մասին, այդ ճամփորդություններով կատարել դևերի հետ աշխատանք, այո, 40 դևերի հետ է։ Դևերի թիվը 40 է, որոնց բոլորին ծնում է դիվամայր ամենասարսափելի դևը, որի անունը ցավոք չի կարելի բարձրաձայնել։ Շնորհակալություն Գարեգինին նույնպես, այստեղ դիտարկումներն չեմ կարդա և կարծիքներն ուրախ եմ, որ ակտիվ եք եղել։ Սյուզի Թովմասյանը հարցնում է, հետաքրքիր է, բարկության դևի ամենամոտ ընկերը ո՞րն է։ Սյուզի ջան, բարկության դևի ամենամոտ ընկերը ցանկասիրությունն է, որքան էլ տարօրինակ չթվա, իրենք ուղղակիորեն կապված են, բայց շատ-շատ սնուցող է բոլոր այս դևերի համար, և ես մեկ անգամ նշեմ, անհամբերությունը։ Դիտարկեք օրվա մեջ, որ իրավիճակներում եք անհամբերություն դրսևորում, և դա արդեն դևերին տագնապի մեջ կգցի ձեզ համար դրական իմաստով։ Կրկին շնորհակալ եմ, այստեղ շնչառության մասին է նշված, որ շնչառությունը օգնում է բարկությունը կարգավորելուն։ Ռոման Կիրակոսյանը նշում է, հարգելի Հայկ Կիրակոսյան, ինչի մասին է խոսում բարկությունը և տարբերությունը անձնական հարցերի հետ կապված և գլոբալ երկրի և ազգի հետ կապված խնդիրներում և ինչպես հաղթահարել, նախապես շնորհակալություն։ Ես էլ եմ նախապես շնորհակալ, ասեմ, որ այո, բարկությունը արդեն նշեցի, խոսում է թույների առկայության մասին, ինքը պատճառ չի, ինքը հետևանք է, և ազգային բարկությունը ազգային հիվանդության նշան է, դա որոշակի ախտորոշում է։ Դրա համար ոչ մեկ, տեսեք, հարևան պետության ժողովուրդը, ղեկավարը տակ գլխով ոչինչ չարեցին, հաշվել էին, պլանավորել էին, համաճարակե, սահմանները փակեն, Հայաստանում կան ներքաղաքական դժգոհություններ, պայմանավորվել էին էլ Պակիստանի, էլ Թուրքիայի, էլ Իսրայելի հետ, բերել էին որոշակի զենք, որոշակի ներուժ, ամբողջը հաշվարկված էր, բարկացած մարդը չի կարող գործել էֆեկտիվ, սա էլ պետական, ռազմական առումով։ Հանճարեղ Մարիո Պյուզոն անգամ վրեժի մասին խոսելիս ասում է, դա մի ուտեստ է, որը սառն են մատուցում, ոչ թե տաք, այսինքն տաք գլուխությամբ չի կարելի մի գեղեցիկ օր հետ բերել մեր արժանապատվությունը և հաղթանակները։ Իդեպ պահը օգտագործելով շնորհավորում եմ Հայոց բանակի վերակազմավորման, մենք 6-7 000 տարվա բանակ ունենք, վերակազմավորման 30-ամյակի արթիվ, և թեպետ բանակը Հայոց որևէ կերպին պատկերացունեն չի համապատասխանում, բայց իր լինելը հույս ներշնչում է, որ մենք մի օր կունենանք իսկական բանակ, որը կլինի զորագունդ,
որտեղ կլինեն զորավարներ, յուրաքանչյուր զինվորը կլինի զորավար, եւ մենք կունենանք հերոսներ ամենաժամանակակից իմաստով, ողջ եւ առողջ հերոսներ, քայլող օրինակներ։ Լավ, հարցերը հիմնականում նշվածներն են, եթե որոշ հարցերի չեմ անդրադառնում, հուսով եմ ըմբռնումով կմոտենանք, այստեղ Աստղիկ Կարապետյանի հարցը նկատում ուր է տանում բարկությունը մարդուն, ինչով փոխարինել այն, Աստղիկ ջան արդեն պատասխանել եմ, տանում է կործանման, փոխարինել հակակշիռ հանդիսացող ուրեմն զգացողություններով, Սարգիս Մայանը նշում է հարգելի հայք ինչպես մտերմանալ դևերի հետ, եթե նրանք ժողովրդի մեջ ընկալվում են որպես բացասական կերպար, սա շնորհիվ քրիստոնեության, որը ամեն ինչ ձևափոխեց ու հարմարեցրեց իրեն։ Սարգիս ջան, դևերի հետ կարելի ընկերանալ միայն նրանց ձեր նժույգը դարձնելով, երբ որ ինքը արդեն ընդունում է ձեզ տեր, ոչ թե դևն է ձեր տերը, այդ ժամանակ կարելի է դևի հետ իսկապես ընկերանալ, բայց այն որ ասում են շան հետ ընկերություն արա, փետը ձեռքդ պահիր, այդ սկզբունքով։ Եվ վերջում ամփոփելով նաև հարցերը, կարդամ Արմինե Ալեքսանյանի հարցը, ողջույն, եթե ինչ որ իրավիճակներում շատ անհանգստանալուց կամ մտավախությունից է ակտիվանում բարկության դևը, այդ դեպքում ինչ անել կամ որին պետք է հանգստացնել կամ հաղթել։ Արմինե ջան, անհանգստությունների պատճառները պետք է վերագնահատել, շատ անհանգստանալ կամ շատ մտավախություններ ունենալ նշանակում է, որ հեշտ եք դրվում արտաքին ազդեցություններին, գնացեք ներս եւ ներսի աշխարհում փորձեք հասկանալ, իսկ պետք է շատ անհանգստանալ կամ ով է այս աշխարհում շատ անհանգստանալով հարց լուծել։ Ամբողջ ուսմունքը մեծ ուսուցիչներին այն է, որ թողեք այդ ամեն ինչը, անհանգստանալը, մտավախությունը, այդ ամեն ինչը որևէ ուշ չեն տալիս, այլ ջլատում են ես։ Ահա, ուրեմն հարցերին ևս անդրադարձանք, շնորհակալ եմ ձեր ակտիվության համար, այնպիսի մի թեմա եմ հաջորդ զրույցի համար նախատեսել, որին կարծում եմ հարցրել չեք ունենալու, և հաջորդ մեր զրույցը վերնագրել եմ այսպես, Քաջ Նազարի աստրալ ճամփորդությունը։ Շատ բաներ ունենք շերտեր հասկանալու այդ հեքիաթի հետ կապված, եւ ավելի քան արդյական է դա։ Շնորհակալ եմ ակտիվության հարցերի համար, վերջում ուզում եմ նշել, որ մենք փետրվարին մեկնարկում ենք անդարձ անհաստ հակնագիտական դպրոցի մեր դասընթացները, արդեն ունենք գրանցված մասնակիցներ Հայաստանից եւ արտերկրից, կապ կարող եք հաստատել գրանցվելու համար ցանկացած եղանակով YouTube, Facebook եւ այլ կոնտակտի միջոցներ։ Շնորհակալ եմ բոլորիդ դպրոցին նվիրաբերվող ձեր միջոցների համար, ովքեր նվիրաբերում են, կապչունի անունը գրում են, թե չեն գրում, ձեզ մոտ պահեք այդ կտրոնները, որովհետեւ ձեզ համար դպրոցի դռները կրկնակի հյուրընկալ են բացվելու։ Ունենք ծախսեր, ունենք խնդիրներ, ես ինքս էլի միջոցներից դրել եւ դնում եմ, եւ իմ ընկերներն են կողքիս։ Մենք այդ դպրոցը պիտի կայացնենք, դա խոշոր հայագիտական կենտրոնը լինելու և թակնագիտական, որտեղ հայ մարդը ազատվելու է բոլոր թուլություններից և դևերից, տիրապետելու է ինքն իրեն և քիչ առաջ նշածս մոգն է լինելու մարդ, ով կատարելապես տիրապետում է իրեն և հետևաբար նաև մյուսներին բառից դրական իմաստով։ Առաջագրի մասին ոչինչ չեմ ասում, ամեն օր հիացմունքով վերջին կետերն ենք դնում, գիրքը գարնանը լույս կտեսնի, ովքեր միացել են նախապես, այս նախագծին ունենալու են արտոնյալ պայմաններով գիրքը, չեմ նախատեսում գրատխանութներին հանձնել լույս տեսնելուց հետո, եթե հնարավոր լինի ձեռք բերել, գիրքը ձեռք եք բերելու Հալիվոր հրատարակչությունից, այսինքն մեզանից մի փոքր ավել արժեքով, որովհետև իսկապես տարբերություն պիտի ունենան մարդիկ, ովքեր մասնակցել են սկզբում մեր գործի կողքին կանգնելու, և մարդիկ, ովքեր ուզում են ձեռք բերել հետո։ Այսօր այսքանը, հանգիստ եղեք, արխային բառից դրական իմաստով, սրտում տեղ տվեք ուրախությանը և ողջ կացեք։